գրեվցես Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով Արեմադյան Հայաստանի դեսարժան վայրերը Ռուս խաղաղապահներու աջակցությամբ Մարտագերդի հիվանդանոցը վերսկսել է հիվանդներու ընդունելությունը Արցախի նախագահի աշխատակազմի մեջ գործարգվել է թեժքից Նիդերլանդները Ադրբեջանի մեջ բահվող բոլոր հայերուն գհամարեն ռազմաքերիներ ովքերու գծարայե թուրքական նեոսմանիզմը եւ նեոբանթուրքիզմը Հերոմի Բաբը Իրաքի մեջ այցելել է հայկական եւ սուրյական եկեղեցիներ Հայերու թեմ կատարված ցեղասպանության մասին պատմող 1915-ի կանայք գինոնգարը թողարկվեցավ Ամազոնի մեջ Երևանի պատմության թանգարան Արեմադյան Հայաստանի մուշի մեջ, որտեղ ծմերը խստաշունչ է, եղանագիտակացման պատճառով սկսել են ծաղկել քարնանավետաբար ծնձաղիկները։ Ծաղկացած ծնձաղիկները մշոթաշտը սպիտակով ներգված և թարցած են դեղապնակներու և լուսանգարիչներու ուշադրության կենտրոնը։ Անցյալ տարի 120,000 մարդ այցելել է Արեմադյան Հայաստանի մեկ այլ դեսարժան վայր՝ Կաստամոնուի 2500 բնակչության բնարբաշը քավարը, որը հայտնի է իր գիրջերով, քարանձավներով և չրվեժներով։ Վերոնշյալ բնարբաշը քավարին մեջ կգտնվին Վալլա կանյոնը, որը կներկայացվի որպես աշխարհի երկրորդ ամենախորը գիրջը, մեկ ձարյան մյուսը, 3 կիլոմետր երկարությամբ հասնող փայտե հարթակով Հորմա կանյոնը, Ըլջա չրվեժը, որը հայտնի է որպես տարածաշրջանի բնական հրաշք և Ըլգարինի քարանցավը, որը կներկայացվի որպես աշխարհով 4-րդ ամենամեծ քարանցավը։ Չնայած կորոնավարակի համաճարակին այս վայրը իր հիանալի բնությամբ կգրավի այցելուներու մեծ ուշադրությունը։ Ռուսական խաղաղապահ-զորախումբի մարդասիրական արձագանքման կենտրոնի սագրավորները գշարունակեն հետազոտել Արցախի մեջ մասնավորդուներու և ենթագառուցվածքներու սոցիալապես կարևոր օբյեկտներու բայթունավտանգ արարկաներու արգայությունը։ Արմեն Պրեսի հաղորդմամբ այս մասին տեղեկացուցած է Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարությունը։ Ներկայիս ռուս խաղաղապահներու աջակցությամբ Մարտագերդ քաղաքի հիվանդանոցը սկսել է հիվանդներու ընդունելությունը, իսկ դպրոցներու մեջ վերականգնվել է ուսումնական գործընթացը։ Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմը կորձարգել է արագ արձագանքման թեժքից 119 կարճ հեռախոսահամարով։ Քաղաքացիներու Արցախի այցելուներուն հետ հաղորդակցությունը առավել արդյունավետ դարձնելու, անոնց հարցերուն, առաջարկություններուն, պահանջներուն ու փողոքներուն առավել կորձուն կերպով արձագանքելու նպատակով։ Հայերեն, ռուսերեն և անգլերեն լեզուներով կորձող թեժքիցին կարելի է զանգահարել պետական ծրագիրներուն, մարմիններու ու բաստոնադարանցերու կորձնեությանը կամ անկորձությանը վերաբերող բազմաբիսի հարցերով, առաջարկներով ու փողոքներով, որոնց պատասխան Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի վերապատրաստված աշխատագիտները աշխատակազմի լիազորություններու շրջանակներուն գիրականացնեն իրազեկման խորհրդատվության, խնդիրներու վերհանման ու արագ արձագանքման գործառույթներ։ Թեժքիցին հնարավոր է զանգել Արցախեն 119, իսկ Հայաստանի Հանրապետութենեն ու արտերկիրեն 00374471119 հեռախոսահամարներով։ Աշխատանքային ժամերն են 2-7 օրեն մինչև ուրբաթ օր 9-6։ Նիդերլանդները Ադրբեջանի մեջ բաղվող բոլոր հայերուն գհամարեն ռազմաքերիներ։ Արմեն Պրեսի հետ զրույցի ժամանակ այն մասին ասավ Հայաստանի մեջ Նիդերլանդներու թեսպան Նիկոս Խերմերսը։ Ադրբեջանի մեջ բաղվող բոլոր հայերը Նիդերլանդներու կողմե ճանաչված են որպես պատերազմի քերիներ։ Նիդերլանդները շատ փոքր թերագադարում ունին Արցախի հակամարտության լուծման գործին, և մենք մեր ճանկերը կներտնենք Բրյուսելի միջոցով կամ ԵԱՀԳ Մինսկի խումբի ցեվաչափով, ասավ Խերմերսը։ Հայաստանի մեջ Նիդերլանդներու թեսպանը հույս հայտնեց, որ կգտնվի երկարաժամկետ լուծում Արցախի հակամարտությանը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կհրաժարվի կատարել 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ ստանցած հայ ռազմաքերիներուն վերաթարցնելու բարդավորությունները։ Ան հայտարարած է, թե Ադրբեջանը Հայաստանին հանցներ է բոլոր քերիներուն, իսկ իրենց մոտ են միայն հանցակործները։ Ցեզի կներկայացնենք Ստանիսլավ Դարասովի «Ռեգնում գայքին» մեջ տեղադրված հոդվածը։ Թուրքիայի համար ներմուծված նեոսմանիզմի և նեոբանթուրքիզմի կապարախոսությունները գցնցեն նրան։ Կարող է պատահել, որ Անկարան այլևս չի խաղա ընդհանուր թուրքական տարածքի առաջնորդի թերը։ Այսօր աշխարհիկ Թուրքիայի ստեղծման գաղափարախոս Քեմալ Աթաթուրքի խոսքերը սկսել են հնչել ավելի արդիական. «Մենք հիմա պետք է նահանջենք, որպեսզի փրկենք Թուրքիան ապակա վերածնունդի և հարձակման համար»։ Թուրքիայի աշխույժ մասնակցությունը Ադրբեջանի համար հաղթական Արցախյան պատերազմին կդրուկ մեծացած է փորձակետներու և հրապարակախոսներու հետաքրքրությունը Անկարայի արդակին քաղաքական դոկտրիներու նկատմամբ, որոնք անոնք կներկայացնեն երկու թերմիններով՝ նեոսմանիզմ և նեոբանթուրքիզմ։ Անոնք հաջող կցուցադրվին տեղեկատվության մեկ շարքին, որոնք ակնհայտ պատճառներով բաժնված են ստորակետներով։
Երկու քաղաքապարախոսություններն յուրաքանչյուրի գոմնագիցները գցեցին նույն փանի մեծ Թուրքիայի ստեղծմանը, իսկ ոմանք կբնթեն, որ Թուրքիայի նախագահ Ջեփ Թայպ Էրդողանը կորցնական գիրականացնի այս երկու ուղություններու սինթեզի քաղաքականությունը։ Անոր բادرազմները Իրաքի, Սուրիայի եւ Լիբիայի մեջ Հունաստանի հետ ռազմական փախում փորփոքելու փորձերը կներկայացվին որպես նեոսմանիզմի դրսևորումներ, այսինքն Անկարայի ազդեցության վերականգնում նախկին Օսմանյան գաստրության սահմաններում։ 1974 թվականին Գիբրոսի ռազմական գործողությունը, ինչպես նաև Վերջին Արցախյան պատերազմին մասնակցելը, գվորակվին որպես նեոբանթուրքիզմի դոկտրինի հաջող օգտագործման արդյունք։ Անկարայի հայացքը ուղղված է նաև դեպի Իրան, որտեղ գաբրի շուրջ 20 միլիոն էթնիկ ադրբեջանցի ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքին։ Հրոմի կաթոլիկ եկեղեցի ղեկավար Ֆրանցիսկոս Պապը նախքան Մոսուլը գլքեր, այցելել է Իրաքի մեջ գտնվող հայկական եւ սուրիական եկեղեցիներ։ Դերեկությունը Twitter-ի իր էջին հայտնել է Վատիկանի թղթակից Ինես Սան Մարդինին։ Հրոմի Պապը մասնավորած ունեցել է հայկական եւ սուրիական եկեղեցիներ, գրած է Մարդինին, գից նաեւ լուսանգարներ դեղացրելով։ Նշենք, որ Հրոմի Ֆրանցիսկոս Պապի ուղևորությունը Իրաք մեկնարկել էր մարտի 5-ին։ Ան Հրոմի կաթոլիկ եկեղեցի առաջին ղեկավարն է, որը այցելել է այդ մերձավոր արևելյան երկիր։ Հիշեցնենք 3 մարտի Ին անավարտեց իր հովաբեդական այցը Իրաք։ Armenoid Productions հայտարարել է, որ իր 2016 թվականի բազմամրցանակագիր 1915-ի գանակ լիամետրաժ վավերագրական կինոնկարը Amazon Video-ի մեջ թողարկվել է մարտի 8-ին գանանց միջազգային օրվա առիթով։ Այս մասին panorama.am-ի փոխանցումը գրած է Զարթոնգ Մեդիան։ Նշված է, որ վավերագրական ֆիլմը կբացահայտի, որ գանակը սկացել են ամենասարսափելի խոշտանգումները հայերու թեմ ցեղասպանության ժամանակ։ Ֆիլմին մեջ նկարագրված են գանանց պատմությունները։ Մեր կինոնկարին մեջ նկարագրված կանանցում է Մեգա Վիկտորիա Արտինյանն է, որը 1922 թվականին բրգվելով հայերու թեմ գադարված ցեղասպանության են եւ Զմյուռնիայի մեծ գրագեն քաղտեր է Միացյալ Նահանգներ։ Իր հայրենիքին մեջ մահվան եւ ավերածություններու մոխիրեն անոր հաջողվեցավ հաղթահարել այս անհնարին դրամատիկ իրադարձությունները։ Ան նաեւ օգնեց դաստիարակել իր թստեր որդեգրած որդին Սթիվ Ջոբսին, որը բացարիորեն փոխեց աշխարհը ՍՌՄ մի քարագի մրցանակագիր վավերագրող ռեժիսոր Բարետ Մարոնյանը։ Բացի այդ 1915-ի գանակ ֆիլմին մեջ համադեղ են փաստերն ու հույզերը, բադվելու ամերիկացի եւ եվրոպացի քաջկանանց այդ թիվին Դիանա Աբկարին եւ դանիացի միսիոներ Մարիա Հակոբսենին։ Western Armenia TV-ի եթերով Երևանի պատմության թանգարանի հնակույն եւ միջնադարյան պատմության բաժինի վարիչ Անժելա Դերյանը ներկայացուց Երևանի պատմությունը միջնադարյան ժամանակաշրջանին եւ Երևան անվան ցակումը։ Երևանցիներուն փնորոշ մշակութային ավանդույթները, դիսագարքերը, վաղ միջնադարյան Երևանյան ճարտարապետությունը եւ այլն։ Անդրադարձավ դարբեր ժամանակներու գադարված բեղումներուն եւ այն կդաձոներուն, որոնք հայտնաբերվել են Երևանի դարբեր շրջաններուն։ Ցուցադրեց թանգարանին մեջ բահվող այն հնագիտական իրերը, որոնք կփաստեն թե Երևան աշխարհի հնագույն քաղաքներեն մեկն է։ Այսօրվա համար նախադեպս ենք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Արցախի բարարագն երկչախումբի գդարողությամբ Հոդա Լոջանը ստեղծագործությունը։ Դեսալվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմդյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։